Parevces Aramadian Hyastani Vedagan Herustade Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne. I saw Yeterov. Genesede Gergin and Kamagak and Narge Hairutem Gadar Vatsalas Panutian Janachman Hartzer. Marceli Mej Timagavor and Sans Garaga Herteren make Ants Viravor Vadze. Bagestine Timademichaska in Kreaganta Daran. Abaranen Vanagan Hamalire Veragank Namangarikuni. Ruminius is the Geliaska in Pokramas Nutian Havakagan Egamasnakzi Konifayash Hariarash Nutian. Գենեսեդը այսօր պիտի քննարկի Հայերութեմ գդարված ցեղասպանության ճանաչման հարցը, հաղորդած են 3 իսրայելական լրատվամիջոցներ։ Սա առաջին անգամն է, որ դարիներ ետկարդակին գործոս նախարարությունը թեմ չլարփանավեճը սկսելուն Օսմանյան գայսրության մեջ 2 միլիոն հայերու հանդեպ եղած գոդորածին շուրջ, որտեղ 1894 թվականին մինչև 1923 թվական Արևմտյան Հայաստանի տարածքին իրականացված թրքական 3 հաջորդական կառավարություններու գողմը։ Գենեսեդի պատգամավորները հետևողական օրեն ծերնաբահ մնացած են պաշտոնապես ճանչնալ է Հայերութեմ գդարված ցեղասպանությունը պատճառաբանելով Թուրքիոյի եւ Ադրբեջանի հետ իրենց դիվանագիտական հարաբերությունները։ Արևմտյան Հայաստանը գնշե, որ 2 միլիոն հայ համակորձված ցեղով եւ բարբերաբարը սպանված է Արևմտյան Հայաստանի տարածքին 1894 թվականին 1923 թվական։ Պատմապաններու թիվն ու ավելի քան 20 երկիրներ, որոնց չարքին Ֆրանսան, Իտալիան եւ Ռուսաստանը ջանցած են որտեղի ունեցած ցեղասպանությունը, սակայն Անկարան բացարձակապես կժխտե օգտագործել գենոսիդ բառը, առաջ քաշելով թե եղածները քաղաքացիական պատերազմի խորաբատկերին վրա բադահաց փոխադարձ գոտորածներ էին, եւ սովը բաժարտ արծած է 100 հազարավոր մահերու երկու ջամփաներուն մեջալ։ Հիշեցնենք նախագահ Արմեն Աբրահամյանի 2018 թվականի մայիսի 18-ի հայտարարությունը, եթե հրեա ժողովրդի հավաքականության գամանոց խորհրդարանի խեղճը պատրաստ չէ ճանչնալու հայ ժողովրդին թեմ իրակորձված ցեղասպանությունը, եթե այդ ճանաչումը զուտ քաղաքական նպատակ ունենա, կամ եթե այդ ճանաչումը բարձաբես ըստ իրադրության ճանաչում մնե, ապա ավելի լավ գլա, որ հրեաներու խորհրդարանը չճանչնա հայերութեմ իրականացված ցեղասպանությունը։ Մարսելի Փուսերին թաղամասի մեջ թիմակավոր անձերու հրացկութենեն մեկ անձ վիրավորված է։ Նշված է, թե ոստիկանությունը միջադեպը ահապեկչություն չորագեր, հակառակ որ հարցագողները թիրախավորված էին փնագելի դունը եւ մարդու մնալ բադանդ վերցուցած էին։ Զինված անձեր գրակվածած են Մարսելի փնագելի դան մփագին մեջ գտնվող խումբը երիտասարդներու ուղությամբ։ Գհաղորդվի, որ մեկ անձ բադանդ վերցուցած են։ Առնվազն մեկ մարդ վիրավորված է Սևասկեստ անցած գրակահերթին պատճառով։ Ոստիկանությունը գհաղորդե, որ միջադեպը ահապեկչություն չէ։ Դեղի թադախաս Խավիեր Դարապեն նշած է, որ զինված անձեր փոխարցակության մեջ մտած են ոստիկանության հետ։ Ոստիկանությունը խմբավորման պատկանող մեքենան հայտնաբերած է գարչ փոխարցակութենեն յետք զինված անձերը փախած են։ Բաղեստինի արտգործնախարար Ռիադել Մալիքին թիմած է միջազգային քրեական դատարան Իսրայելի գոմե Բաղեստինի դարածքին մարդու իրավունքներով ոտնահարումը հետաքննելու խնդրանքով։ Իսրայելը չջանչնար միջազգային քրեական դատարանի իրավասությունը, սակայն բաղեստինցիները գդանչնան միջազգային քրեական դատարանի իրավասությունը։ Այդ պատճառով այլ բաղեստինի դարածքներուն Իսրայելի գոմե մարդու իրավունքներու խախտման դեպքի առնչությամբ հնարավոր է հետաքննություն իրականացնել։ Բաղեստինի արդակին քերատեսչության դարածած հաղորդակրության մեջ նշված է, որ իրենք բավական անհաղթահարելի ապացույցներ ունին, որպեսի միջազգային քրեական դատարան կորցփանա։ Ի պատասխան այս կայլին Իսրայելի արդակին գործոս նախարարության տարածած հայտարարության մեջ գնշվի, որ բաղեստինցիները դատարանը կօգտագործեն քաղաքական նպատակներու համար։ Սուրբ Դավիթ վանական համալիրը, որ կգտնվի Երզնգայի Թերջան Քավարագի ու Չփնարքյուղին մեջ, հակառակ քանցախույզերու հարցագումներուն դակավին գանկուն է։ Աբարանից վաղ պատմությունը հայտնի չէ, սակայն այս վանքը 19-րդ թարուն Թերջանի շրջանի եպիսկոպոսարանի գետրոնի եղած է։ Վանական համալիրի դարածքին երկու նշանավոր խաչքար կա. Խաչքարերուն վրա 1191 թվականի եւ 1194 թվականի արձանագրություններ կան։ Ոչ այդքան հայտնի վանական համալիրը հագարակ քանցախույզերու հարցագումներուն թերչե թատրած հմայել է իր այցելունները։ Բնագիչները գնշեն, որ վանական համալիրը բարեգարկման գարիք ունի։ Վանական համալիրի վերականգնման բարակային այս տարածքը գվերածվի կարևոր զբոսաշրջային վայր։ Ռոմանիայն ինքնավարության ցկտող Սեզեգելի հողն իր ասկային հավաքականը գուղարգե չջանցված բետություններու առաջնության, որտեղը պիտի ունենա Լոնդոնի մեջ։ Սեզեգելին գտնվի արևելյան Տրանսիլվանիայի մեջ եւ հիմնականորեն բնակեցված է հունգարախոս Սեզեգելիներով։ Ռոմանական գազետե Սպորտուրի լոր սպորտային բարբերականին համացայն Սեզեգելի հավաքականի մարզիչն է Ռոբերտ Իլիեսը, ով եղած է Բուխարեստի Ռաբիտ Ագումբի նախկին մարզիկ։
Կոնիֆայի աշխարհի առաջնության վարգանիշային օղուսյակին մեջ սզեգելի հողը 5-րդ հորիզոնականը գսպաղեցնե Փանջաբեն, Բաթանյայեն, Հյուսիսային Գիբրոսեն եւ Էլան Վանինեն յետք։ Անորգա հաջորդե Ճապոնի միավորված կորեացիներու թիմը։ Հիշեցնենք, որ Կոնիֆայի աշխարհի առաջնության դեղը պիտի ունենա մայիսի 31-ին հունիսի 9-ը Լոնդոնի մեջ, որում պիտի մասնակցի նաև Արևմտյան Հայաստանի, Ճապոնի միավորված կորեացիներու, Աբխազիայի, Իդալական Բաթանյայի, Դիբետի եւ Հյուսիսային Գիբրոսի հավաքականները։ Առաջնությունը կգազմագերբվի Կոնիֆայի կողմէ, որ միջազգային հասարակական գազմագերբություն է, եւ կաչակցի չջանցված պետութիւններու, տարածքներուն, շրջաններուն, էթիկ փոքրամասնութիւններու խումբերուն, որոնք մեկուսացված են։ Իթեպ, էթնիկ հունգարացի քաղաքական գործիչները Սզեգելի հողին մեջ մեծ աջակցություն կստանան Հունգարիո կառավարության կողմէ Վիկտոր Օրբանի գլխավորությամբ, ով Ռոմանիո կառավարութենեն ինքնավարություն կբահանչէ 1989 թվականին խորհրդային միութեան փլուզումենը սկսած։ Ռոմանիո գլխավոր էթնիկ հունգարական կուսակցությունները հունվարին համատեղ հռչակագիր ստորագրած են, սահմանելով ընդհանուր քաղաքական օրակարգ ներառյալ ինքնավարության բահանչը։ Քայլը քրքրած է Բուխարեստի քաղաքական գործիչները, ավելի ևս՝ Լարաձե հարաբերությունները Բուխարեստի մեջ գտնվող կառավարության հետ, որն այլ հռչակագիրի հեղինակն էր։ Հավելենք, որ Ռոմանիա մեջ կփնակին մոտավորապես 1.2 միլիոն հունգարացիներ, որոնց կեսը սզեգելներ են։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Պերթ-Բարային համույթի խաղաղակախ հայկական ժողովրդական բարային դադարումը։ Թեմատրությունը Հայաստանի Հանրապետության մշակութային վաստակավոր գործիչ պրոֆեսոր Գարեն Քևորքյանի։ Սահոլովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։